Տիգրան Ավինյանը զրպարտության համար ինձ դատի է պատրաստվում տալ, հա, ու չակերտավոր ասած, իրանք հաստատել են, որ նման դեպք կա, ապօրինություն։ Հիմա էլ ես խի եմ այս կարգով ներկա Ազատության լրատվական միջոցին նյութը կազմելու ժամանակ Երևանի քաղաքապետարանից հայտնել են, որ Տիգրան Ավինյանը պատրաստվում է ինձ զրպարտության համար դատի տալ։ Հիմա, հարգելի քաղաքացիներ, ուզում եմ հերթով հստակ փաստերով ներկայացնեմ, որ Տիգրան Ավինյանը, ինչպես նա է հայտարարել, որ փողի գողը գող է, հողի գողը գող չի, հրապարակային հայտարարում եմ Տիգրան Ավինյանի հայտարարության համաձայն եւ իր անգործությունների համաձայն Տիգրան Ավինյանը հողի գող է։ Հիմա հերթով, հարգելի հայրենակիցներ, Տիգրան Ավինյանի հայտարարությունը միացնում։ Ես Նոր Նորքում ինքնակամ շինության հետ կապված կարող եմ ասել հետևյալը. Երևանի քաղաքապետարանը 7 անգամ ծանուցել է շինարարին, մերժել է ինքնակամ շինության օրինականացման իրենց հայտը։ Ահա։ Տիգրան Ավինյանի հայտարարությունը հստակ վերաբերվում է Նոր Նորք վարչական շրջանի իմ հրապարակած տեսանյութին, որում ինքը հայտնում է, որ 7 անգամ դիմել են Երևանի քաղաքապետարան օրինականացնելու, Երևանի քաղաքապետարանը 7 անգամ մերժել է։ Հիմա սույն ուրա, մի վայրկյան, կներեք, տվյալ գրությունով, այն որ ասում եմ, բացի Տիգրան Ավինյանի խոսքերից, Տիգրան Ավինյանի խոսքերը ես նույն փաստաթղթով էլ եմ հիմնավորում, որ Երևանի քաղաքապետարանը օրինականացումը մերժել է։ Ինչ հիմքով է մերժել։ Ժամկետների մեջ, որ կադաստրի կոմիտե չեն ներկայացրել, այսինքն։